Կարծես եթերում Boxing Time-ն է Երևանում հերթական բռնցքամարտի մրցաշարն է այս անգամ վաստակավոր մարզի ՉԽՍՀՄ չեմպիոն Էդուարդ Արիստակեսյանի անվան միջազգային մրցաշարը, որը Երևան է բերել Մոլդովայի, Ռուսաստանի և Հայաստանի բռնցքամարտիկներին։ Եզրափակիչում 25 մենամարտ է կրտսեր և ավագ տարիքի պատանիների միջև։ Էդուարդ Արիստակեսյանի անվան միջազգային մրցաշարն անցկացվում է Երևանի քաղաքապետարանի և Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի հետ համատեղ։ Կրտսեր տարիքի պատանիների 40 և 42 կիլոգրամ քաշայինների պայքարում հաղթեցին Մոլդովայի ներկայացուցիչներ Եգոր Չերտիկովցևն ու Տոդոր Ստարտանը։ 44 և 46 կիլոգրամ քաշայինների մրցակցությունում ուժեղագույնը Հակոբ Շարբացյանն ու Արման Նադոյանն էին։ Զրուցակիցս Երևանի քաղաքապետի առաջին տեղակալը Արմեն Փամբուխյանն է։ Պարոն Փամբուխյան, Երևանում վերջին շրջանում իսկապես մարզական տոն է, ավելի վաղ բռնցքամարտի աշխարհի առաջնություններ, հիմա էլ բռնցքամարտի միջազգային մրցաշար, տեղյակ եմ, որ անցկացվել են մրցաշարեր նաև այլ մարզաձևերից, այդ թվում միջազգային։ Երևանի քաղաքապետարանը ինչպեսի քաղաքականություն է բռնել սպորտի առումով և ինչ ծրագրեր ունեք հետագայում։ Քաղաքապետարանը իրապես մեծ տեղ է տալիս սպորտին, տարբեր մարզաձևերին, և մեր սպորտի վարչությունը մի շարք ծրագրեր ունի, և այդ ծրագրերը մենք պետք է իրականացնենք, և նաև բյուջեի մասով մենք նախատեսում ենք բավականին այդ միջոցառումները իրականացնելու համար գումարներ, քանի որ մեզ համար, ինչպես դուք նշեցիք, ես վերահաստատում եմ, որ սպորտային միջոցառումները և տարբեր մարզաձևերի թե միջազգային և թե ներքին մրցաշարերի անցկացումը մեզ համար առաջնահերթություն է։ Ինչ պլաններ ունենք մրցաշրջան 2024-ի հետ կապված, կան մրցաշարեր, որոնք նախատեսում ենք անցկացնել Հայաստանում։ Մի շարք 4-ից ավելի մրցաշարեր ունենք անցկացնելու, որի մասին մենք կհայտնենք առաջիկայում, և մեծ հույս ունենք, որ նաև դա պաշար ձևով, նախ մեր կազմակերպչական մասով պաշար ձևով կկազմակերպի, և բոլոր մասնակիցները և հյուրերը գող կմնան մեր քաղաքից և մեր երկրից։ Զրուցակիցս Երևան քաղաքի սպորտի վարչության պետ Արսեն Մակվեցյանն է։ Պարոն Մակվեցյան, Երևանը վերջին շրջանում դարձել էր կարելի ասել սպորտային մայրաքաղաք, մեր երկրում անցկացվեց կարևորագույն տարբեր միջազգային մրցաշարեր, այդ թվում բռնցքամարտի աշխարհի առաջնություն։ Որքանով եք համարում մրցաշրջան 2023-ը ստացված մայրաքաղաքի համար։ Համարում եմ շատ ստացված սպորտային առումով, որովհետև խոշոր միջազգային մրցաշարեր հյուրընկալեցինք և մեր մարզիկները շատ բարձր արդյունքներ ցույց տվեցին, քաղաքապետարանը անմասն չի մնում այս ամենի ինչից, և մենք այս տարի կազմակերպել և անցկացնում ենք 11 խոշոր միջազգային մրցաշարեր, և դրա արդյունքը տեսնում ենք միջազգային ասպարեզներում մեր մարզիկների ելույթներում։ Սպասված էր ձեզ համար մեր բռնցքամարտիկների այս տարվա մրցելույթներում այսքան շատ մեդալները, մենք տարվա կտրվածքով ռեկորդ գրանցեցինք։ Ճիշտն ասած, ոչ, շատ անակնկալ էր և շատ հաճելի անակնկալ էր, և շատ ուրախ եմ, շնորհավորում եմ մարզիկներին, մարզիչներին, ամբողջ բռնցքամարտի ֆեդերացիայի անձնակազմին նման գեղեցիկ և բարձր մակարդակով մրցաշարը անցկացնելու համար։ 48 կիլոգրամ քաշային կարգում հաղթող դարձավ Դավիթ Կիրակոսյանը 50-ում, Ռուսաստանից Եգոր Բոյկոն 52-ում, Էդուարդ Խարամյանը 54-ում, Դավիթ Սարգսյանը։ Հետաքրքիր էին հատկապես 57, 60, 70 և 90 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչները, մրցաշարի հաղթողներ դարձան Սամվել Մարկարյանը, Ռոմի Քարությունյանը, Ռոբերտ Եղիազարյանը և Վաճական Կարապետյանը։ Զրուցակիցս Մոլդովայի մարզիչ Անատոլի Ախմադիևն է, Գասմադին Ախմադիև, как оцените организованность турнира? Вы знаете, я именно на турнире первый раз участвую. До этого мы приезжали, у нас очень теплые отношения, но так, чтобы участвовать в турнире первый раз. Вы знаете, вот сегодня последний день, мы уезжаем вместе с моим коллегой, с такими теплыми воспоминаниями. Вот знаете, даже просто колорит общий людей, правильные какие-то традиции. Это сразу бросается в глаза, что хорошие люди, воспитанные, понимаете. Очень хорошее у нас впечатление об Армении вообще. И, конечно же, об организации. Ну, просто я уверен, что президент Федерации Армении ко всему этому прикладывает руку, приглашает нас. Очень хорошая организация.
Պրնսկամարտում ունեցած մեծ ավանդի համար Հայաստանի Պրնսկամարտի Ֆեդերացիայի կողմից պարգևա տրվեցին Երևանի փոխքաղաքապետ Արմեն Փամբուխչյանն ու Երևանի քաղաքապետարանի սպորտի վարչության պետ Արսեն Մարկվեցյանը։ 54 կիլոգրամ քաշային կարգի հաղթող Դավիթ Սարգսյանը, Դավիթ, ինչ կասես եզրափակիչ մենամարտի մասին ու առհասարակ ընդհանուր մրցելույթներից մասին մինչև եզրափակիչ։ Դե առաջին մենամարտը շատ հեշտ էր, առաջին ռաունդից կարողացես մրցակցին հանել, բայց ֆինալը ինձ թվում է ես չկարողացա հաջողացնել, բայց դարձա չեմպիոն։ Ինչ դասեր քաղեցիր այս մրցաշարից։ Այս մրցաշարից դասեր քաղեցի, որ իմ որ ես պետք է աշխատեմ իմ շնչառության վրա, որովհետև ես երկրորդ եւ երրորդ ռաունդերին չէի կարողանում շնչել։ Բրոնզկամարտի Հայաստանի Ֆեդերացիայի առաջին փոխնախագահ Սամվել Գասպարյանն է։ Պարոն Գասպարյան, հայկական բրոնզկամարտը այս տարի հատկապես պատանիների շրջանում լուրջ հաջողություն ունեցավ, բայց հիմա մենք հետևում ենք մի մրցաշարի, որտեղ մեր ապագա պատանիների հերթափոխն է։ Ինչպես եք տեսնում այս բրոնզկամարտիկներին հետագայում ռինգում ավելի բարձր հարթակներում։ Իհարկե շատ դրական եմ մոտենում ես այս հարցին, շատ ճիշտ մրցումներ են կազմակերպել քաղաքապետարանը եւ մեր ֆեդերացիան միասին։ Սրանք մեր պատանդների գալիք տղաներն են, որոնք որ պետք է ելույթ ունենան միջազգային արենաներում։ Հիմա այստեղ լավ երեխաներ են երևում, ճիշտ բրսկամարտ են անում արդեն այս տարիքին և համոզված եմ, որ շատ լավ են ունենում։ Զրուցակիցս կսկսել տարիքի պատանիների հավաքականի ավագ մարզիչ Արթուր Մելքումյանն է։ Պարոն Մելքումյան, ռինգում այն տարիքային բրոնզկամարտիկներ են, որոնք ընդգրկելու են ձեր հավաքականում։ Ինչպիսի մարզիկներ են, ինչ հույսեր կարող են կապել նրանց հետ։ Հարգելի Արամ, համեմատած անցած տարվա բրոնզկամարտիկների մի փոքր այս տարվա բրոնզկամարտիկների փորձը քիչ է, ամեն դեպքում մեծ աշխատանք պետք է կատարենք, որպեսզի մյուս տարի Եվրոպայի առաջնությանը կարողանանք լավ հանդես գալ։ Հատկապես ինչի վրա պետք է աշխատեն ու նաև ինչի վրա պետք է աշխատեն նրանց անձնական մարզիչները։ Ես կարծում եմ, թե ֆիզիկական պատրաստության, թե տեխնիկա-տակտիկական պատրաստության վրա մեծ անելիքներ կան։ Երցաներ քաշային կարգի հաղթող Վաճագան Կարապետյանն է։ Վաճագան, ինչ կասես մենամարտիդ մասին։ Շատ լավ մենամարտ անցկացրեցի, դիմացինս էլ շատ լավ մարզիկ է, շնորհակալություն եմ հայտնում նրան ստի գեղեցիկ մրցաշար անցկացնելու համար։ Հաջորդ տարվա հետ կապված ինչ սպասելիքներ ունես։ Դառնում Հայաստան չեմպիոն և հետո Եվրոպայի։ Պրնսկամարտի ֆեդերացիան չեր անտեսել նաև այն աշխատանքիցներին, որոնք մեծ աշխատանք էին կատարել պատանիների աշխարհի առաջնության ժամանակ։ Իմ կողքին 57 կիլոգրամ քաշային կարգի հաղթող Սամվել Մարկարյանն է։ Սամվել, նախ շնորհավորում եմ եզրափակիչին տպավորիչ հաղթանակի կապակցությամբ։ Ինչ կասես անցկացրած այդ մրցելույթի հետ կապած, արդյոք ինքդ էլ գոհ ես քո անցկացրած մենամարտից։ Ինքս ես շատ գոհ չեմ, քանի որ իմ մարզի ակնկալիքները այդքան չկատարեցի, ինչ որ ես պարապել եմ, արդյունքներս այս երկու մենամարտներում կարողացա արդարացնել։ Ավագ տարիքի պատանիների առաջնությունում մեդալներ խաղարկվեցին 13 քաշային կարգում։ 46-ում հաղթեց Վահրամ Դողլատվեկյանը, 48-ում ուժեղագույնը Հայկ Կարապետյանն էր, 50-ում Կիրիլ Սեփոյը Մոլդովայից։ 52 կիլոգրամ քաշային կարգում մասնակիցների մեծ քանակով պայմանավորված ունեցան երկու հաղթող, բացու հարթակի առաջին աստիճանին կանգնեցին Վահեթ Հատևոսյանն ու Մարկ Մուրավսկին։
Արդեն ավակ տարիքի պատանների մրցաշարի 46 կիլոգրամ քաշային կարգի հաղթող Վարամ Դովլաթ Բեկյանն է։ Վարամ, գովեց անցկացրած այդ մենամարտից արդյոք կատարեցիր այն ինչ մարզիչները քեզից սպասում էին։ Այո, կատարեցի այն ինչ սպասում էին։ Ճիշտ է, ավելի հնարավոր էր, կարող էի ավելի շատ անել, բայց հաղթեցի։ Դիմացինս էլ լավ մարզիկ էր, պատրաստվել էր։ Շնորհակալություն եմ հայտնում նրան։ Ասունուտ կիլոգրամ քաշային կարգի հաղթող Հայկ Կարապետյանն է։ Հայկ, շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ, ինչ կասես անցկացրած այդ մենամարտի մասին։ Դե շատ լավ մենամարտ եմ անցկացրել, թե տեխնիկապես, թե ֆիզիկապես։ Գոյ։ Ինչ նպատակ ունես մրցաշրջան 2024-ում։ Դառնամ Հայաստանի և Եվրոպայի չեմպիոն։ Չորս կիլոգրամ քաշային կարգում հաղթեց Էրիկ Ապելյանը, 57-ում ուժեղագույնը Սուրեն Կարպալյանն էր, 60-ում Մարտին Սահակյանը։ Իրենց քաշային կարգերում հաղթանակներ տոնեցին նաև Էդուարդ Սուրբյասյանը, Արտյոմ և Ալեն Ստեփանյանները, Պյոտր Խուշկարյովը, Ռաֆի Խաչատրյանը և Արամ Թումանյանը։ Ավակ տարիքի պատանների Հայաստանի հավաքականի ավակ մարզիչ Աշի Գրիգորյանն է, ում գլխավորությամբ մերընտրանին այս տարի ռեկորդային ցուցանիշ ունեցավ աշխարհի և Եվրոպայի առաջնություններում։ Աշխարհի առաջնությունում մենք նվաճեցինք 10 մեդալ, որից 4-ը ամենաբարձր հագի։ Պարոն Գրիգորյան, այս պահին ռինգում ավակ տարիքի պատանիներն են, ինչ խնդիր ունի հավաքականը այս տարիքային խմբում ուսումնասիրության արդյունքում։ Խնդիրները շատ մեծ են։ Այս տարի դե ավարտեցին 2007 թվականի բրոնզկամարտիկները, անցան մյուս տարի անցնում են երիտասարդական հավաքական, այսօր այս մրցումներին եկել եմ ընտրեմ նոր մարզիկներ, որովհետև քաշային կարգերում ահագին բաց թողումներ կան, դրանք են 48, 52, 54, 57, 60, 63 կիլոգրամ և ծանր քաշային կարգերում։ Ամեն դեպքում ձեզ բարդ ընտրություն է սպասվում։ Այո, շատ բարդ ընտրություն է սպասվում, պետք է ընտրենք և ընգրկեմ հավաքականի մեջ, որ կարողանանք մյուս տարի լավ արդյունքներ ցուցանալ։ Սպասենք մյուս տարվա հավաքականից այնպիսի արդյունք, ինչպիսին այս տարի էր, թե դեռ բարդ է լինելու։ Շատ բարդ է լինելու, չեմ կարող խոստանալ, դե լավ տղաներ ունենք այնտեղ, արդեն 4 լավ մարզիկ ունենք, խոստումնալից տղաները շատ կան, հույս ունենք, որ շատ լավ ընտրություններ կանցկացնենք, դե ես միայն ես չեմ անցկացնելու, ունեմ երկրորդ մարզիչ, մեր ֆեդերացիայի նախագահի գլխավորությամբ Հովհաննես Հովսեփյանի, կանենք այնպես, որ մյուս տարի կարողանանք բարձր արդյունք ցույց տալ։ Էդուարդ Արիստակեսյանի անվան միջազգային մրցաշարն ավարտվեց, այն հիմնականում անցավ հայ բրոնզկամարտիկների հաղթանակներով։ Սա նաև լավ հնարավորություն էր մեր մարզիչների համար իրենց սաներին տեսնել ռինգում միջազգային մրցաշարում։ Մրցաշարիջան 2024-ը նույնպես հագեցած է լինելու պատանի բրոնզկամարտիկների համար։ Սպասենք հաղթանակների, եթերում Boxing Time-ներ, կհանդիպենք։